Արարատի մարզի Սիփանի գյուղում հողատարածքներից գալի մասը աղակալված է։ Գյուղացիները սեփական միջոցներով տարածք հաղազարձելու հնարավորություն չունեն։ Շատերը չունենալով ընտանիքի գոյությունը պահպանելու այլ միջոց ստիպված են եղել իրենց հողակտորում ստեղծել նոր բուսական շերտ։ Բանիկի խոսքով հարևան գյուղերից հարյուրավոր ավտոմեքենայով բուսական հող են տեղափոխել Սիփանիկ, լցրել իրենց հողակտորի վրա և ստացել 30 սանտիմետր հաստության բուսական շերտ, որտեղ հնարավոր կլինի մշակել միայն բանջարեղեն։ Աղ է սաղկեր դինը, անձրևոր կա, այդ վաղտ կաք ստեղ կտեսնիք ինչը սաղսիք տեղ իշխոր ծուլ տարազրևը։ Կան գյուղացիական տնտեսություններ, ում հողակտորները մշակության համար պիտանի չեն։ Կան մարդիկ, ովքեր հողագործությամբ զբաղվելու նպատակով հողատարածք են վարձակալում հարևան համայնքներում։ Վարուժան Օհանյանը իր սեփականաշնորված 5000 քառակուսի մետր հողամասում այլևս ցանկս չի կատարում, ասում է աղի սպիտակ շերտը թույլ չի տալիս որևէ բույս աճեցնել։ Աղին բղի հետ կիսլատատան, լվացում անեն, բայց հիմա կան են զբաղվում կիսլատատան։ Դուք չեք կարողանել։ Մենք ինչով անենք, այդքան ջուր, տարիով պետք ջուր թողես, որ այդ ջուրը լվանա, որտեղից։ Եթե մարդկանավորություն ունի պարմիկա սարքի, ասենք այդ պարմիկում ասենք բերել է հողալից քարե անցած բանը, ասենք կարա ինքը ասենք, բայց բացեցեմ ունենալ։ Սիփանիկ գյուղի վարչական պատասխանատուից փորձեցինք ճշտել գյուղում, որքան հողատարածքի աղակալված կամ աղակալման վտանգի առաջ կանգնած։ Երկու անգամ այցելեցինք, գյուղապետարանը փակ էր։ Վարուժանը հիշում է, ինչպես էին խորհրդային տարիներին ծավալուն աշխատանքներ կատարում աղակալված հողատարածքների աղազերծման ուղղությամբ՝ քիմիական և մեխանիկական եղանակներով։ Նախկինում աղազերծման աշխատանքները իրականացվում էին երկու եղանակով, քիմիական եղանակը կատարվում էր աղը չեզոքացնելով ծծմբական թթվի միջոցով, մեխանիկական եղանակի ժամանակ իջեցվում էր գրունտային ջրերի մակարդակը և ինտենսիվ ոռոգման միջոցով լվացվում հողը։ Հիմա գյուղացին կամ համայնքը սեփական միջոցներով չի կարող նման աշխատանք կատարել, մեծ ֆինանսական միջոցներ են անհրաժեշտ։ Մեզ հետ հեռախոսազրույցում ասաց Արարատի մարզպետարանի գյուղատնտեսության և բնապահպանության վարչության պետ Հայկ Աստերտերյանը։ Գյուղացիները նույնպես փաստում են, որ առանց պետական միջամտության հողերն աղազերծելն անհնար կլինի։ Այդ կուպարոսն ու կիսլատը հյուրացնում, թե չէ գոմախ պետքան չէ, գոմախ դի արդեն շատ լեց։ Իսկ հիմա չկան այդ նյութերը, որով կարելի անել։ Չէ, ստեղ լուրդ է, դա կոմունիստների վաղտից վերացել է։ Ձեր գյուղում ասացին, որ գնում են հարևան գյուղեր կամ այդ Մասիս եւ այլն հողեր են վարձում։ Հա, գնացել են, սաղ գնացել են։ Արարատյան հարթավայրի որոշ ցածրադիր շրջաններում գրունտային ջրերը պարբերաբար բարձրանում են հողի մակերևույթ և գոլորշի անալով հողի մեջ են թողնում իրենց մեջ լուծված աղային մասը։ Երևույթի պարբերաբար կրկնումը հողերի մեջ բարձրացնում է աղի քանակությունն այն աստիճան, որ այլևս բուսականություն չի աճում։ Միայն Արարատի մարզումը Ստերտերյանի աղակալված է շուրջ 1500 հեկտար հողատարածք։ Ալթերուստա ընկերություն, Ռեգիոն 5+ համար։